ասված եւ լավ է, որ պատգամավորները հիմա մերկացնում են իրենց եւ ընդհանրապես եկել է ժամանակը, ես կոնկրետ զբաղվելու եմ դրանով, որ նրանք ովքեր, որ գնում են ընդամենը կնոպկա սեղմելու, հատկապես սա խորհրդարանական ընդդիմության մասին է խոսքը, բացառություն Հայաստան դաշինքի 6 կամ 7, չէ, Տիկին Զորաբյան, 6 կամ 7 պատգամավորներ, որ իսկապես փայլուն աշխատում են այդ պատգամավորները, ես չգիտեմ մնացածը թե ինչով են զբաղված, կնոպկա սեղմելով, դա պատիվ ունե ամբողջ կազմը, որ կնոպկա սեղմելով է միայն զբաղված եւ չգիտես ինչի որոշել են, դե որոշել եք, որ ոչ կոմֆորտ վիճակ բան չստեղծեք Նիկոլի համար, գնացեք, չգիտեմ, հարմար տեղերում բան նստեք, ձեզ ոչ մեկ չի ընտրել դրա համար եւ նայ սա տարածում է պատիվ ունեմ մյուս պատգամավորների վրա։ Իմիջիայլոց այսպիսի առաջարկներ են անում ինչ որ փորձագետներ, Վահե Հովհաննիսյանից փոխանցեցին, ասում է, որ ինքը տևական ժամանակ տենց խոսում է դրա համար, որ դա այլևս սպառել է։ Ինչը չի սպառել, Վահե։ Եթե Սրբազանի հետ էիր դուք, պայքարը չի սպառել։